դեկտեմբերի 31 2012-ից հետո պարտադիր մեր մեծերը տատս անձամբ ինձ մե 10 անգամ ղրկել ես խոջա 10 12 տարեկան աղջիկ էի, ինձ սկսեր վազեմ է աղբրից ջուր առանց խոսալ լից առ արի։ Առանց խոսալ։ Առանց խոսալ։ Տատ կսեի որ աղբրից բերեմ, ես մեր աղբրից եկել է, երկրորդ աղբուրն են տեղեր հունը։ Այդպես մի բան են է, բերես մեր զորավոր աղբրից, ժամի աղբրից բեր։ Բայց ինչի առանց խոսալ։ Չգիտեմ, այդպես էին ասում մեծերը, ես իմ առանց խոսալ ջուր լից առ արի։ Եկել եմ, զարգել եմ, տանեիք ճամփին տեսնում, տես լխկա, դու ես զուգու մեջ էր, տանեիք տուն, կսեի տատ զուգնել եմ, բերեք ձեր դառու։ Ջուրը կդարդգեր, քիչ եմ ջուր կթողներ, բերեի ջրով զուգը դարդգեի աղբրի մեջը կերտայի։ Չենք, Ձկներին չէիք ուտում։ բոլորովին չէին թույլատրում, մեր մեծերը չէին թույլատրում, նոր ասում էին, ով որ ուտե վնաս է, դիք ժամի աղբրի ձկներն է, ձեր մեկ տա։ Ու մեր սովորական աչքով տեսնում ենք մեջքի խաչը։ Չէ, սովորական ձուկի գլուխը պիտի ուտես, որ խաչը ելնես կամ փոքր եմ։ Էս կտոն այդպես մեծ խաչ էր, կերևար կռնիկի վրա էս գլխի մասը, ականատես։ Ես ինքս տեսել եմ։ Եկա տարիք ունեի, 10-12 տարեկան աղջիկը, այդից հետո միշտ էլ ստեղ հարս եմ եկել, այնտեղ ապրել ենք, ստեղ հարս եմ եկել։ Իսկ մարդ եղել է, որ կերել է այդ ձկներից։ Էս աղբրը շինողը, հերը երկու տղեն։ Եկան մեր գյուղսովետ նախական այդտեղ էր աշխատում, Խաչատրյան Համբարձում էր անունը, այդ ուր տունն է մնում էին։ Եկան, էս բաներեցին, բռնե տարել էին մեկը, նեղեցան գեղացիք, էս հարևաններ, որ ձուկը բեր դիր տեղը մի էր, հերն ասել էր, այ մարդ, բերեք ուտեք, հող, էս Ղուկասյանցիք ինչ ես, Ղուկասյանը չէ, մեր գյուղի անունը հին, Ղուկասյանցիք ինչ ես, կանեն։ Էպենք ուտենք։ Երկրորդն է տարան կերան, 3-4 օր հետո իմացանք, վարպետները չեն գալու աղբուրը շինելու։ Այդ նախականը սա Խաչատրյան Համբարձում էր անունը։ Սա մեռել են, ուր դիսկան, ձկները կերան, շան որդիկ մեռան։ Այդպես իմացանք, որ, Պատժվել են։ հա, իրոք որ ձկները կերան, մեռել են։ Այդից հետո մի առ ժամանակ անցավ, այսպես 3 հատ 4 հատ ձուկ կար։ Թե ձկներն ինչ եղան, ինչ եղան, նորից մենք հանեցինք այդ ձկները, գուկային։ Ես մի 10 անգամ տարել եմ մեր տունը, հետ եմ բերել։ Թե ինչ եղավ այդ ձկները, չգիտեմ, անհայտացան։